Ողջ ու ինսրելի բարեկամներ, մենք կրկին եթերում ենք, եթե միջև հիմա չեք միացել մեր ալիքին, անպայման միացեք և այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը, իսկ մենք անցնում ենք առաջ։ Իրանի նոր ընտիր նախագահը ադրբեջանցի է, մայրը քուրդ է, հայրը ադրբեջանցի։ Հայտարարում են հայկական մամուլում սենց դողալով, որ ադրբեջանցին եթե եղավ պարսիկների նախագահը, մեր հարաբերությունները կլարվեն, այլևս Իրանը չի սպառնա Ադրբեջանին, որ հանկարծ Սյունիքի վրա մատ չթափտաս, թե չէ վատ կլինի եւ այլն։ Մենք ուզում ենք տեղեկացնել հատուկ անուղեղների համար։ Իրանը ղեկավարում է Իրանի հոգևոր գերագույն առաջնորդը։ Մարդով ոչ չի փոխվում, այս պաշտոն չկա, ոնց որ Գարեգինը ստեղ նստած է, ոչ մեկ չի կարողանում սրան հանել, ընդեղ էլ Իրանում անստած գերագույն հոգևոր առաջնորդ ու ինքնա որոշումներ ընդունում։ Եթե ինքը ասեց, Ադրբեջանի հետ վարվում ենք սենց, հայերի հետ վարվում ենք սենց, այդ նախագահը պետքա վարվի հենց տենց։ Եթե գերագույն առաջնորդը ոտքի կանգնի ու ասի դու սխալ քաղաքականություն ես վարում, վեր կաց գնա, ինքը գնալու է։ Ուրիշ տարբերակներ չկա և վստահաբար ասում ենք, որ պետք չի վախենալ այն փաստից, որ Իրանի նախագահը ընտրվել ծնունդով կամ ծագումով ադրբեջանցի։ Այստեղ Հայաստանին որևէ վտանգ չի սպառնում և վստահաբար իրենք ավելի լարված հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ, քան Հայաստանի դեմ։ Հայաստանի դեմ իրենք ոչ մի բան չեն անելու, որովհետև իրենց պետք էլ չի, իրենք չեն էլ ուզում, իրենք այնքան խնդիրներ ունեն պարսիկները, որ նույնիսկ չեն էլ ուզում խառնվել որևէ այլ երկրի խնդիրներին կամ ինչ-որ նոր խնդիր ստեղծել իրենց համար։ Ամբողջ արևմուտքը Իրանի դեմ է, իրանական այս բռնապետության ձեռքը իրենք ընկել են կրակը, այդ որ կանանց նկատմամբ ունեն շատ խիստ օրենքներ, չգիտեմ, նման օրենքների պատճառով Իրանը ստացել է պատժամիջոցներ, հիմա փորձելու են այս նոր նախագահի միջոցով խոսել արևմուտքի հետ և այդ պատժամիջոցներից ազատվել։ Իրենց նպատակը էտ է, իրենք չեն եկել այստեղ Ադրբեջանի համար միջանցք բացելու, որը հայկական մամուլը տարածում էր, որ հեսա կգա Ադրբեջանը մեր քաղաքականություն կվարի հայերի դեմ, դուրս կգա հայերի դեմ, դուրս է գալիս որին չանի։ Այստեղ կա մեկ տարբերակ, որ հայերի դեմ կարող է դուրս գա, որ Հայաստանը մտնի Եվրամիություն, այն էլ Իրանի այս նոր ընտիր նախագահ ասում է, ուզում եմ արևմուտքի հետ լավ հարաբերություններ կարգավորել ամեն ինչ, ստացվում է, որ Հայաստանը, երբ որ արևմուտքի հետ սկսել է աշխատել և Իրանի նոր նախագահն էլ է դեպի արևմուտք ուզում քայլեր անել, այստեղ էլ խնդիր չունենք։ Հայաստանը ուզում է արևմուտքի հետ աշխատել, իրենք դրան նորմալ են նայելու, քանի որ իրենք էլ են ուզում։ Մենք միշտ մտածել ենք, որ իրանցները ունեն արևմուտքի հետ խնդիր և բնականաբար չեն ցանկանա, որ արևմուտքը գա Հայաստան, և ռուսները ասում են, հայերը արևմուտքին բերում են Հայաստան տարածաշրջան, որպեսզի տարածաշրջանում նոր իրողություն փոխվի, նոր քաոս տիրի, պարսիկները դրան այդպես չեն նայելու հիմա, առաջ կարող է։ Հայաստանի Հանրապետությունը, սիրելի ժողովուրդ, ապրում է իր ամենածանրագույն տարիները, Ռուսաստանից կտրվելու տարիները, Եվրոպային ինտեգրվելու տարիները և քաղաքական վեկտոր փոխելու տարիները։ Սա շատ կարևոր իրադարձություն է և սա նաև մնալու է պատմության մեջ, ամեն մի ճիշտ և ամեն մի սխալ քայլերը մնալու են պատմության մեջ և իրենց հետ կթողնելու են։ Հայաստանի ժողովուրդը, գիտեք, շատ բան է ուզում, ուզում է ապրի խաղաղ, հասարակ մի բան, ուզում է ապրի օրինապա երկրում, էդ էլ է հասարակ բան, որովհետև դրանից բացի չես կարող ուրիշ, այսպես ասած, երկիր երազել, երկրում պետք է լինի արդարադատություն, և ուզում է ապրի բարեկեցիկ պետությունը, որ, չգիտեմ, Երևանում մի հատ փոս է բացվում ճանապարհի վրա, այդ փոսը մի տարի մնում է, և մեքենաները անընդհատ ջարդվում են, դուք մի հատ փոս չեք կարողանում լցնել, ասում ակադեմիական քաղաք ենք սարքելու, որը 30 տարի պետք է սարքվի, 30 տարի ինչ է սարքում։ Նման պրոյեկտները, այդ իրենց մասշտաբը, որ ներկայացնում են սենց մեծ մասշտաբ և այլն, օրինակ Դուբայում, արաբական երկրում, 1 տարի է պահանջվում, որ իրենք այդ պրոյեկտից մի հատ սարքեն, կարող է այդքան էլ չպահանջվի, կամ ասում մետրոյի կայարան ենք բացելու, ուր է աշխատանքները։ Սա էլ բարեկեցության մասին, որը միայն խոստումներ է, գործ չենք տեսնում, և բնականաբար պետք չի բռնել գործեր, որոնք քո հնարավորություններից մեծ են,
Եվ ժողովրդին տակ խոստումներ, որոնք հետո կնստեք կհասկանաք, որ արա այս ինչ ասեցինք, մենք չենք կարող սա իրականացնել, հետո ժողովրդը պահանջելու, ասելու, բայց մետրոյի կայարանը, բայց ակադեմիական քաղաքը, բա նոր ավտոբուսները, բա փոսալցումները կամ լիարժեք ճանապարհների կառուցումները ուր են, ի՞նչ եք պատասխան տալու, ոնց որ ողպատե մանդատը տվեցին, որ նախկին այս կլանային համակարգը վերացվի, պարզվում է, որ դա այդքան էլ այդպես չեղավ, և Հայաստան ժողովրդը խորը հիասթափություն է ապրում այս օրերին, որի հովանավորը ողպատե մանդատի չկայանալն էր։ Շատ ծանր իհարկե ժամանակահատված ենք ապրում, Ղարաբաղ կորցրած, պատերազմ պարտված, կորոնավիրուս տեսած, չգիտեմ, տնտեսական բախումներ, Ռուսաստանի կողմից դավաճանված և մերժված, արտաքին քաղաքականությունում բազմաթիվ խնդիրներ, երկրի ներսում տերտերները չգիտեն ովքեր են իրենց տերերը, ընդդիմությունը վայելում է իր թալանը և փորձում է կրկին գալ իշխանության, այս ժողովրդը մեղք է, իրականում այս ժողովրդը տանջված ժողովուրդ է, և եթե նախկինները ունենային բարոյականություն, դուրս կգային քաղաքականությունից և առհասարակ հանրապետական կուսակցություն, դաշնակցություն, չգիտեմ էլ ինչ ություն, պետք է գոնե ժամանակավոր միջև հաջորդ սերունդների գալը դադարեցնեին իրենց գործնեությունը, հներով եկել եք, նստել եք ազգային ժողովում, փորձում եք Հայաստանի ժողովրդի համար հարցեր լուծել, մի հատ հարց լուծել եք, ընդդիմությանն եմ ասում, Հայաստան ժողովրդի համար ինչ որ հարցը բարձրաձայնել եք, մեկը ասեցիք ինչ եք Վովա Գասպարյանին ազատ արձակել և պատասխանատվությունը այդքան մեղմ տվել, որ մի քանի միլիոն կբերես կտաս, գնա դղյակդ վայելի։ Եվ մենք ձեզ վստահեցնում ենք, որ Հայաստանը գտնվում է մի այնպիսի ծանր դրության մեջ, որ ընդդիմությունը, եթե օրինակ հայրենասեր մարդիկ են, իրենք երբեք չեն գա այս վիճակում պետություն վերցնեն, որովհետև այդ իշխանապողությունը լինելու է ցնցումներով և հետևաբար երկիրդ արդեն փրկել չի դինի, որովհետև ունես մարտահրավերներ, որոնք պահանջում են օրհասական, այսպես ասած, լուծումներ, և ընդդիմությունը տեղյակ չլինելով պետական ամբողջ համակարգից, պետական օրգաններից և արտաքին վեկտրից, թե ինչ են նրանք ասում, իրենք փորձելու են Հայաստանի ավելի արագ մահը ձևակերպեն, ինչպես էլ որ սա դաժան կհնչի, սա իրականությունն է, այսօր Ղարաբաղը կա, չկա, իսկ վաղը Հայաստանը կլինի, եթե վաղը Հայաստանը պետք է լինի, ուրեմն դա կլինի այսօրվա հայ ժողովրդի միասնականության, Հայաստանի արդարադատության և ժողովրդի համար բարեկեցիկ կյանքի և անվտանգության իրական լուծումներ տալու դեպքում։ Եթե մենք սկսենք այս ամենը անել, բայց մենք այդ հասարակ արդարադատությունը ինչա չենք կարողանում ապահովել, դատավորը ով է, որ որոշում կայացնի օրենքին հակառակ, եթե մարդը թալանով տուն է սարքել, պարզ չի, որ այդ տունը պետք է բռնագանձվի, այստեղ կա այլ տարբերակ, մենք իրավաբան չենք, բայց լոգիկան այդպես է թելադրում, որ եթե թալանով տուն ես սարքել կամ տուն ես առել, հետևաբար փողը պետք է տեղից դուրս գա, այդ տունը պետք է պետականացվի, վաճառվի և մտնի պետական բյուջե այդ փողը,